20-անուն լամինատե հատակներ 2700, 4700, 6700 դրամով Ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանի մահապորցի համար մեղադրվող 23-ամյա Թորգո Մասատրյանի խափանման միջոց կալանքը 3 ամսով երկարաձգվել է։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում 3 մեկնարկել է առաջին դատական նիստը, որին անբաստանյալի փաստաբանները չեն ներկայացել։ Դատարանը հանրային պաշտպան է ներգրավել շարունակելով նիստը։ Մասատրյանը մեղադրվում է նոյեմբերի լույս 10-ի գիշերը Պարոնյան փողոցում Արարատ Միրզոյանին դաժան ծեծի ենթարկելու մեջ։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է սեպտեմբերի 4-ին։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանում առերևույթ կոռուպցիոն չարաշահումներին առնչվող վարույթով քրեական հետապնդում է հարուցվել 5 անձի նկատմամբ։ Նրանց թվում են կրթության և գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանը, նախկին ռեկտոր Միքայել Նարիմանյանը։ Քրեական վարույթով ձեռք բերված տվյալները փոխանցվել են դատախազության նապորինի ծագում ունեցող Գույքի բռնագանձման ուսումնասիրության վարույթ հարուցելու հիմքերի պարզման և իրավական գործընթաց նախաձեռնելու հարցը լուծելու նպատակով։ Քրեական վարույթով ձեռք բերված տվյալները կասկած են հարուցում ապորինի ծակման գույքի առկայության մասին։ Խոսքը ընդհանուր առկա 36 և օտարված 15 անշարժ գույքի 37 շարժական գույքի մասին է։ Հակակոռուպցիոն դատարանը բավարարել է նախաքննական մարմնի միջնորդությունը գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովի կալանքը երկարաձգելու վերաբերյալ։ Խաչատուրովը կալանքի տակ կմնա ևս 3 ամիս։ Հիշեցնենք, Խաչատուրովն անցնում է ազգային անվտանգության ծառայությունում քննվող քրեական գործերից մեկով չարաշահումների վերաբերյալ։ Նրա գործով հաջորդ դատական նիստը տեղի կունենա սեպտեմբերի 6-ին։ Նույն գործով անցնող մեկ այլ անձի, պատրոն Դավո Մականնով հայտնի Զենքի մատակարար Դավիթ Գալստյանին դատարանն ազատ է արձակել գրավի դիմաց։ Այդ մասին առավոտին հայտնել է Գալստյանի փաստաբան Արմեն Անդրիկյանը։ Գործի շրջանակում մեղադրանքներ են ներկայացվել Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին, Կադաստրի պետական կոմիտեի նախկին նախագահ Մանուկ Վարդանյանին և մի խումբ զինվորականներին։ Սերժ Սարգսյանի խնամիներին դատախազությունն ապորինի գույքի բռնագանձման ծանուցում է ուղարկել։ Երևանի Գրիգոր Լուսավորիչ Բուժկենտրոնի նախկին տնօրեն Արամինասյանը և նրա կինը Արմինե Հասրատյանը հուլիսի 25-ին հրավիրվել են գլխավոր դատախազություն։ Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում իրականացվում է ուսումնասիրություն, ինչի արդյունքում նրանց անվամբ հաշվառված գույքը հանդիսանում է բռնագանձման առարկա։ 3 ժամը 12:35-ի սահմաններում Արմավիրի բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երասխահուն գյուղում թաղման ժամանակ գանակահարություն է տեղի ունեցել և վիրավորը տեղափոխվել է Վաղարշապատ բժշկական կենտրոն։ Ոստիկանները տեղում պարզել են, որ թաղման արարողության ժամանակ Ակնաշեն գյուղի 24-ամյա բնակչի և Ուկրաինայի քաղաքացի 50-ամյա Բորիսի միջև վեճ է ծագել, Բորիսն էլ դանակահարել է Արկադիին։ Բժիշկները հայտնել են, որ վիրավորը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում և ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն ներտալ։ Դեպքի փաստով քննչական վարչությունում նախաձեռնվել է վարույթ։ Ոստիկանությունը ձեռնարկում է անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ Բորիսին և դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Հուլիսի 17-ին Քանաքեռ Զեյթունի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ ռեստորաններից մեկում վիճաբանություն ծեծկրտուք է տեղի ունեցել։ Հնչել են կրակոցներ, ոստիկանները Զաքարիա Սարկավագի և Քանաքեռ 13 փողոցների խաչմերուկում հայտնաբերել են արնանման հետքեր, կոտրված ապակիներ, փայտե մահակներ։ Իրավապահներն արդեն պարզել են ենթադրյալ կասկածյալների ինքնությունը, որոնց մեջ են նաև քրեական հեղինակությունների հարազատներ։ Հուլիսի 18-ին ժամը 6:30-ի սահմաններում Արարատի մարզի բժշկական կենտրոններից մեկից ահազանգ է ստացվել, որ մարզի տներից մեկում տղամարդու դիեն հայտնաբերել։ Ոստիկաններն ու քնիչները տան հետնամասում գտնվող հողամասում հայտնաբերել են 30-ամյա տան տիրոջ դին։ Նրա մոտ հայտնաբերել են նաև իր անվամբ հաշվառված հրացան։ Տղամարդը կրծքավանդակին կրակելու միջոցով ինքնասպանություն է գործել։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով տղամարդն ունեցել է առողջական խնդիրներ և նրան մահացած հայտնաբերել են ընտանիքի անդամները։ Ավտովթարը տեղի ունեցել Սևան Գավառ ավտոճանապարհին։ 3 ժամը 18:40-ի սահմաններում բախվել են ՎԱԶ 2107 և Շկոդա Մագնիշի մեքենաները։ 5 վիրավորներին, որոնցից մեկը 3-ամյա երեխա է, տեղափոխել են Սևանի բժշկական կենտրոն։ Բոլոր տուժածների առողջական վիճակը բժիշկները գնահատել են բավարար։
Շրջակայքի միջավայրի անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխումն ու բացահայտումը ոստիկանության ուշադրության կենտրոնում են։ Հերթական դեպքը, որը վերաբերում է ներքի պահպանման եւ օգտագործման պահանջները խախտելով վնաս պատճառելուն, բացահայտել են ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները։ Հուլիսի 18-ին Տավուշի ոստիկաններն օպերատիվ տվյալներն իրացրին Տավուշի մարզային վարչության ծառայողների հետ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումները տվեցին դրական արդյունք։ Պարզվեց, որ Այգեձոր գյուղի մի բնակիչ այս տարվա ընթացքում Չինարի բնակավայրի սահմանամերձ մի տարածքից պատճառելու նպատակով հանել, ապա բեռնատարով տեղափոխել եւ գյուղում պահեստավորել է շուրջ 15 ուղեբեր ավազ։ Պարզվել է նաեւ, որ 60-ամյա տղամարդը նախկինում եւս առանց համապատասխան թույլտվության նույն եղանակով տարբեր անձանց մի քանի ուղեբեր ավազ էր վաճառել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 8-ի առավոտյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած Միկին հայտնել էր, որ գիշերը անհայտ անձը բաց դռնով մտել է իր բնակարան և գողացել բջջային հեռախոս ու դրամապանակ, որի մեջ կային բանկային քարտեր ու անձնագիր։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Մաշտոցի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված անհրաժեշտ գործողություններին զուգահեռ Մաշտոցի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում արդեն հաջորդ օրը հուլիսի 9-ին ստացան հավաստի տեղեկություն, որ գողություն կատարողը մշտական բնակության վայր չունեցող մի տղամարդ է, 43 տարեկան։ Մշտական բնակության վայր չունենալու հանգամանքը որոշակիորեն բարդացրեց իրավապահների աշխատանքը։ Միայն հուլիսի 17-ին օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումների արդյունքում տղամարդը հայտնաբերվեց մայրաքաղաքի Բաշինջաղյան փողոցում, գողություն կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Մաշտոցի բաժին։ Գողոնը մասամբ հայտնաբերված է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 17-ին ժամը 3:09-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքով եւ սալջարտով բուժօգնության է տեղափոխվել Բյուրեղավանցի 22-ամյա մի երիտասարդ։ Ժամը 4:45-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաջորդ ահազանգն է ստացվել։ Պարանոցի գնացվածքով հիվանդանոց էր տեղափոխվել 20-ամյա Կարեն Միրոյանի դիակը, նա նույնպես Բյուրեղավանի բնակիչ էր։ Ժամը 5:06-ին Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքերով բուժօգնության են տեղափոխվել Բյուրեղավանցի 20 և 32 տարեկան երկու երիտասարդ։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության, Կոտայքի մարզի քնչական վարչության և Կոտայքի մարզի պարեկների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հուլիսի 17-ին ժամը 1-ի սահմաններում Բյուրեղավան քաղաքի Զորավար Անդրանիկի փողոցում մի խումբ երիտասարդներ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են, որի ընթացքում 31-ամյա երիտասարդը դանակահրել էր համակաղակացի 4 երիտասարդներին, նրանցից մեկին պատճառելով մահ։ Նա Բյուրեղավանի Զորավար Անդրանիկի փողոցի շենքերից մեկի մոտ հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանություն։ 31-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։ Հուլիսի 14-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ապօրինիտ մրաժարջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Ըստ տեղեկությունների 21-ամյա մի երիտասարդ մայրաքաղաքի տարբեր թաղամասերում թմրամիջոցով փաթեթներ էր տեղադրում։ Իրավապահները նրան Կոմիտասի պողոտայում հայտնաբերել, ձերբակալել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել են 11 փաթեթ, ընդհանուր 17 գրամից ավելի մարիխուանայի զանգվածով։ Նա իրավապահներին հայտնել է արդեն իսկ տեղադրված թմրամիջոց փաթեթների վայրը, որտեղից հայտնաբերվել են 4 փաթեթ ընդհանուր 5 գրամից ավելի մարիխուանայի զանգվածով փաթեթներ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հուլիսի 11-ին Վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արմավիրի մարզի Աղավնատուն գյուղի բնակիչ 63-ամյա մի տղամարդ հողամասում աճեցնում է կանեպ, տանը պահում թմրանյութ։ Ստուգման նպատակով ոստիկանները մեկնեցին Աղավնատուն, 63-ամյա տանտերը ոստիկաններին հրավիրեց ներս, իսկ բակում ոստիկանները նկատեցին կանեպանման ավելի քան 10 բույս։ Տանտերը հայտնեց, որ դա հենց կանեպ է, հավելեց, թե ունի նաև կանեպից պատրաստված 4 զանգված, որը պատրաստ է ներկայացնել։ Նախաձեռնվեց քրեական որի շրջանակներում հիշյալ տանը, օժանդակ կառույցներում և հողամասում կատարվեց զնություն։ Հայտնաբերվեց կանեպի մշակված 88 բույս։ Տանտերը ներկայացրեց մարիխուանայի նման ողզանգվածներ և 56 գրամ կանեպի սերմ։
Նմանատիպ օպերատիվ տեղեկություն վաղարշապատի քրեական հետախույզները ստացան նաև հաջորդ օրը՝ հուլիսի 12-ին։ Այս անգամ տեղեկությունը Փարաքար գյուղի մի բնակչի, ավելի ճիշտ բնակչուհու մասին էր։ Ստուգման նպատակով այցը նույն օրն էր։ 65-ամյա տանտիրուհին իրավապահներին հրավիրեց ներս, իսկ բակում ոստիկանների աչքից չվիրիպեցին կանեփի բույսերը։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, կատարվեց զնություն։ Հողամասում հայտնաբերվեց մշակված կանեփի 72 բույս։ Տանտիրուհին հայտնեց, որ կանեփը մշակել է բացառապես անձնական օգտագործման համար։ Հաջորդ տեղեկությունը հուլիսի 14-ին էր։ Այս անգամ ստուգման նպատակով վաղարշապատի քրեական հետախույզները մեկնեցին Դաշտ գյուղ։ Հյուրընկալ էր նաև 32-ամյա Դաշտեցի տղամարդը։ Իրավապահները նրա բակում էլ նկատեցին կասկածելի թփեր։ Քրեական վարույթ, զնություն։ Երիտասարդի եղածը շատ ավելի համեստ էր։ Հայտնաբերվեց մշակված կանեփի ընդամենը 14 թուփ։ Երիտասարդը նաև ինքնակամ ներկայացրեց Մարիխուանա, որն իր ասելով պատրաստել էր անձամբ օգտագործելու համար։ Բոլոր դեպքերով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին։ Հանգամանքները պարզվում են, հակաթմրամոլային միջոցառումները շարունակվում։ Հուլիսի 18-ին ժամը 1:30-ի սահմաններում Արագածոտնի պարեկները Կոշ գյուղում ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության աշտարակի բաժին են տեղափոխել 23-ամյա Միուջանցու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերված ծխախոտի տուփում կար մոխրացած հետքերով կաթուցիչ, իսկ փաթեթում դեղնականաչավուն զանգված։ Ուջանցու խոսքով հայտնաբերված կանեփը քաղել էր նախորդ օրը վայրաճ բույսերից անձնական օգտագործման համար։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են, պարեկների հակաթմրամոլային պայքարը հետևողականորեն շարունակվում։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 10-ից 17-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 366 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 5 վարորդ, 4 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 56-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակ կիներով, 12-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Հուլիսի 10-ից 17-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4826 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 155 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 174, առանց վարորդական իրավունքի վկայականի 251 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 89, չամրակապված վարելու 184, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 256, հետիոտնի որ սահմանված այրով անցնելու 137 իրավախախտումներ, 169 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 313-ը տեխնիկական զննություն չանցած, 556-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 114 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8741 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 234 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 153, առանց վարորդական իրավունքի վկայականի 436 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 65, չամրակապված վարելու 1187, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 165 իրավախախտումներ, 361 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1594-ը տեխնիկական զննություն չանցած, 667-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 29 անձ։